Aron. Luzarum em im gabere nerga ano anorinagan ishkanutyan het. Haydararum em vor chem janachum gels ghegavarneri. Chem hnazantvelu sud orenkneri. Chem yentarvelu anirav hramanneri. Yes, we are Zorbazem Iranunkov. Yes, we are Zorbazem Iranunkov. Pashpambazem Samanadrutyan. Pashpambazem Samanadrutyan. Yes, Chem Bahenu. Yes, Chem Bahenu. Yes, Chem Bajarvu. Yes, Chem Bajarvu. Yes, Chem Nahanju. Yes, Chem Nahanju. Menk. Menk. Hayastani Choror Tamnabedutyan Kaakatsineres. Երդվում ենք մեր բաբերի երազանքով։ Երդվում ենք մեր բաբերի երազանքով։ Մեր երեխաների ապակայով։ Մեր երեխաների ապակայով։ Մեր պետության սահմանադրությամբ։ Մեր պետության սահմանադրությամբ։ Որ մենք պայքարելու ենք։ Որ մենք պայքարելու ենք։ Պայքարելու ենք ամենուր։ Պայքարելու ենք սիրով։ Պայքարելու ենք հավատքով։ Հույս ենք տալու իրար, ուժ ենք տալու իրար, և մենք հաղթելու ենք։ Հայաստանի հպատ քաղաքացիներս, Սուրբ Արարատի շուքի ներքո, Սուրբ Արարատի շուքի ներքո, գարուցելու ենք մեր իսկական հայրենիքը, որտեղից չեն փախչում մեր եղբայրներն ու քույրերը, այլ որտեղ վերադառնում են բոլոր հայերը և բոլոր հայաստանցիները, որտեղ կա իրավունք, որտեղ կա աշխատանք, որտեղ կա ապագա, կա ընդրված նախագահ,